Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, եկան մի քանի նախարարությունը հանդես է եկել օրենսդրական նախաձեռնությամբ առևտրի և ծառայությունների մասին օրենքում լրացումներ կատարելու և վարչական իրավախախտումների մասին օրենքում լրացումներ կատարելու օրենքների նախագծերով։ Հիշեցնեմ, որ խոսքը վերաբերվում էր կատնային յուղի փոխարինիչ պարունակող և կատնային ճարպ պարունակող կատնամթերքի հատուկ մակնշմանը խանութներում, որպեսի մեր սպառողները կարողանան ակներև տեսնել այն ապրանքները, որոնք մաքուր կատնամթերք չեն, և առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում մենք կատարել ենք մի էական փոփոխություն, այն է, սահմանափակել ենք այս պահանջները, հատուկ դարակաշարի և հատուկ մակնշման պահանջները 246 մետրից ավել մակերես ունեցող առևտրի օբյեկտներում, ընդհանուր մակերես ունեցող առևտրի օբյեկտներում, հաշվի առնելով այն, որ 246 մետրից պակաս մակերես ունեցող խանութներում, ըստ էության գործնականում շատ մեծ բարդություններ կառաջացներ այս օրենքի պահանջների պահպանումը, հաշվի առնելով այն, որ այդ փոքր խանութներում սովորաբար առկա չեն լինում ֆիքսված պլանագրամաներ, այսինքն դարակաշարերի ֆիքսված դասավորություն, որը թույլ կտար խանութներին ավելի հեշտ և առանց լրացուցիչ ծախսերի, էական ծախսերի ապահովել այդ դարակաշարերի մակնշումը և առանձնացված դարակաշարերի հատկացումը։ Նաև պարզ էր դարձել, որ հաշի առնելով են, որ վարչական իրավախախտումների մասին օրենքում այս օրենքի, մեր օրենքի շրջանառության ընթացքում կատարվել էին մի շարք այլ փոփոխություններ, հարկ է առաջացել նաև վարչական իրավախախտումների մասին օրենքում փոփոխություններ անել և հարմարեցնել մեր օրենքի դրույթները արդեն փոփոխված վարչական իրավախախտումների մասին օրենքին, և երկրորդ կարելի ասել վարչական իրավախախտումների վերաբերյալ հայաստանապետության օրենսգրքի փոփոխությունը ըստ էության տեխնիկական է, որը և մենք կցել ենք մեր հիմնական փոփոխությանը։ Այսքանը